Նշենք, որ ավելի վաղ Արսենի հետ ունեցած լավ հարաբերությունների մասին խոսել էր ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ավելի քիչ եմ շփվում, երևի կարելի է տենց կորցնել ասել, երևի Արսենի հետ Սաֆարյան, որին որպես ընկեր շատ եմ սիրում, շատ եմ հարգում, շատ եմ գնահատում ու շատ ցավում եմ, որ քիչ ենք ավելի շփվում։ Եվ ինչով է դա պայմանավորված։ Դե ես ենթադրում եմ, որ չգիտեմ ինչի ինքը տենց Ղարաբաղի հետ տեղի ունեցածը նաև ինձ ա դրա մեջ մեղադրում, թեև ես չգիտեմ ես որտեղ եմ այդտեղ այդ դրա մեջ իմ մեղքի բաժինը որն է, բայց ասում եմ, ես իրան շատ սիրում եմ, շատ ափսոսում եմ ու շատ կարոտում եմ իր այդ շփումը, երևի թե ինքն ա, որ չեմ շփվում, քիչ եմ շփվում, մնացած գրեթե բոլորի հետ շփվում եմ։ Հիշեցնենք նաև, որ Արսեն Սաֆարյանը եղբոր երաժիշտ Արթուր Սաֆարյանի հետ առաջիններից էր, որ պատերազմը սկսվելուց հետո առանց վարանելու մեկնել էր առաջնագիծ։